Ողջույն, սիրելի հերոսադիտող։ Մոտենում է արդեն ձմեռը։ Դրսում շատ ցուրտ է։ Դուք եթե նկատեցիք, ես նույնպես փոխվել եմ։ Ասեմ, որ շատ ցուրտ է։ Ուժեղ քամի է եւ մեր նավը իհարկե տատանվում է։ Նավը չա, մի հատ մեր քորելի քորագալ։ Ոցման։ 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 Ոցման, ես ի՞նչ եմ պատահել քեզ։ Ոցման։ Ոցման, փոխվել է։ Ոցման, փոխվել է։ Լավնացել եմ, դե մի քիչ լծվել եմ, ասում եմ, լավնացել եմ։ Եղել։ Ոցման։ Ի՞նչ է եղել, նավը կողա մեռնում է։ Ոչ, մեռնում է, ոչ։ Դու դարել ես հրեշտակ։ Ճապարություն է ոցման։ Ես ինչպես եմ սիրել երուստազիտո, որ երկիր մեդիայի եթերում Դամպերի գծի հերուստապահն է։ Այսօր եւ ինչպես միշտ ձեզ հետ այս խաղը կվարեն ոցման լոցման հրեշտակ Մաշան, Կապարմեն եւ անկրկնելի նավապետ Սաշա։ Ամեն ծանոթացանք, իսկ այժմ ժամանակն է, որպեսզի ոցման Մաշան ներկայացնի այսօրվա մեր մրցող կազմերին։ Ես գտնել ներկայացնելու այս կազմերին բարև ձեզ։ Բարև ձեզ, ես Լաուրան եմ։ Մենք ներկայացնում ենք Արարատ թիմը։ Մենք Հնդիկ Խաչատրյանի անվան թիվ 159 միջնակարգ դպրոցից ենք։ Իմ կողքին նստած է Ադրինեն, Դավիթը եւ Հովանեսը։ Ադրինե, իսկ ինչպես է կոչվում ձեր անձնակազմը։ Արարատ։ Արարատ։ Մենք Արարատ թիմ ենք, Արարատ թիմին եւ ես մոտենում եմ։ Բարև ձեզ, իմ անունը Կարեն է, ես ներկայացնում եմ Եղիշե Չարենցի թիվ 67 միջնակարգ դպրոցը, մեր թիմի անունը Չարենցական է եւ մեր այո, եւ մեր իմ օգնականներն են Միսակը, Թամարան եւ Էլմիրան։ Շատ բարի, դուք Չարենցական եք։ Ձեր ողջույն եք այդ ողջույն։ Դրսում շատ ցուրտ է եւ մեր նապը տարածվում է, այնպես որ զուշ եղեք խաղի ընթացքում, զուշ է պետք։ Տապանվում ենք, այո, եւ այստեղ ենք հրավիրում իհարկե Արարատ նավի անձնակազմի։ Համեցեք վերև։ Խնդրեմ, խառնում ենք։ Խառնում ենք մեկ։ Մեկ։ Քանի մարզի է բաժանվում Հայաստանի Հանրապետության տարածքը։ Ա 10 7 գ 9 15 վայրկյան ժամանակ 15 վայրկյան ժամանակ ասաց նամապետը եւ ես մոտենում եմ այստեղ, որպեսզի այո, մինչ մեր Արարատ նավի անձնակազմը այժմ մտածում է, ես ուզում եմ ձեզ ասել, սիրելի հերոսադիտող, որ դու կարող ես ձեր նամակները իհարկե առաջադրանքներով, առաջարկներով, խնդրանքներով, պահանջներով, դիտողություններով, կարճ ասած ձեր նամակները կարող եք ուղարկել մեզ, այսինքն Չարենցի փողոց, Չարենցի 94, Չարենցի փողոց 94 հասև, Չարենցի 94 եւ անպայման գրի առեք վրան Երկիր մեդիա հեռուստաընկերություն Գանձերի կղզի։ Այսքանը։ Նավապետ, հիմա դուք ում հետ եք խոսում երեխաների։ Ձեր ժամանակը լրացել։ Այո, ձեր ժամանակը լրացել է եւ խնդրեմ։ Ձեր պատասխանը։ Պատասխան 9։ 9։ Իսկ ինչպես են կարծում չարենցականները։ Թե չեք։ Ինչպես։ Դուք համաձայն եք։ Դուք համաձայն եք, թե համաձայն չեք։ Համաձայն չեք, ճիշտ պատասխանը ո՞րն է։ 10։ Այո, այո, իհարկե, այո։ Ճիշտ պատասխանը դա 10-ն է։ Եվ դուք ստիպված եք լինում բաց թողնել մեկ քայլ։ Խնդրեմ, գրավեք ձեր տեղը, իսկ այստեղ հրավիրում ենք չարենցականներին։ Դե, ավելի աշխուն։ Չարենցական։ Խնդրեմ, խառնում ենք։ Լետեք։ Եվ 6 6 1 2 3 4 5 6 Կարծում եմ հարցը, ուշադրություն, ուշադրություն, ո՞րն է ամենափոքր մոլորակը։ Ես եմ ամենափոքր մոլորակը։ Ա Պլուտոն, Բ Սատուրն, Ջ Գ Յուպիտեր։ 15 վայրկյան ժամանակ։ Պետք է ամենափոքր մոլորակն է։ Ուրեմն քանի որ դուք ամենափոքր մոլորակն եք, ես ձեզ խնդրում եմ, պինդ բռնվեք ինձանից։ Ինչի՞։ Ինչու՞։ Որովհետև աղմուկ է։
դրսում։ Մոտենում է ձմեռը եւ մեր նավը տատանվում է։ Ալիքները այսպես բարձացել է եւ մենք պետք է այնպես անենք, որպեսզի կարողանանք հասնել գանձերի կղզի։ Լավ, ինչևից է։ Եվ ո՞ն է ամենափոքր մոլորակը։ Պլուտոնը։ Պլուտոն։ Այո։ Այո։ Ծափարում են։ Այո, եւ պետք չէ հեռանալ։ Չէ՞ որ Արարատը բաց էր թողնում մեկը։ Այսինքն շարունակում ենք խաղալ։ Խառնում ենք։ Խաղում ենք խաղը, ահա, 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 ուղ։ 5։ 5։ Հաշվում ենք։ Հաշվում ենք բոլորս միասին։ 3, 2, 3, 4, 5։ Որ ծովն է գտնվում Հորդանան եւ Իսրայել պետությունների միջև։ Ա. Կարմիր ծովը։ Բ. Դեղին ծովը։ Գ. Մերյալ ծով։ Ա. 15 վայրկյան ժամանակ։ Խնդրեմ, մտածեք։ Ա. Մտածեք, խնդրեմ։ Չէ, չմերյալ։ Ինչպես ենք։ Երեխաներ, դե։ Լավ է։ Ա, ժամանակը սպառվել է եւ խնդրեմ, քանի որ մենք նավարկում ենք ծովերով, դուք պետք է սա պարտադիր իմանաք։ Եվ խնդրեմ, ձեր պատասխանն է։ Մերյալ ծով։ Դե իհարկե այո, ծափարում։ Ասեմ, սիրելի չարենցականներ եւ սիրելի արարացիներ, որ մերյալ ծովը նաեւ անվանում են մերյալ լիճ։ Այո։ Այո, խնդրեմ, գրավեք Արարատ։ Արարատ։ Մտենում ենք։ Նետում ենք մեր։ Խառնում ենք։ Նետում ենք մեր։ Նետում ենք։ Եվ 6, շատ լավ թվում է։ Հաշվում ենք։ 6, 2, 3, 4, 5, 6։ Սիրելի արարացիներ, խնդրում եմ, նշեք Հայաստանի Հանրապետության դրոշի 3 գույներից առաջինը։ Ա. Կարմիր։ Բ. Կապույտ։ Գ. Նարնջագույն։ 15 վայրկյան ժամանակ։ Այսինքն նշում ենք առաջին։ Խնդրեմ, 15 վայրկյան ժամանակ։ Թե դուք ունեք պատասխան։ Ունեք պատասխան եւ Կարմիր։ Դե իհարկե, ծափարում ենք։ Ծափարում ենք։ Խնդրեմ, այժմ կստանաք դրոշակ։ Խնդրեմ, գրավեք ձեր տեղը։ Ահա իջնում ենք եւ այս չարենցականներ, համեցեք։ Խառնեք։ Բոցմանը այսօնից չի լսում։ 6 Ծափարում ենք եւ ես ուզում եմ ասել, որ չարենցականները այժմ գտնվում են մեր մնջախաղի կղզում։ Լրություն։ Սիրելի հերոստատիտով, քանի որ մեր գանձերի կղզի խաղի ժամանակ խստիվ արգելվում է հուշել եւ մենք ամեն խաղին ձեզ բացատրում ենք, եթե դուք չեք հասկանում։ Ահա այս փոքրիկ միջադեպի պատճառով այս թիմը, մեր թիմը, ինչպես էր կոչվում թիմը, Չարենցականներ։ Չարենցականները հաբաց են թողնում այս մի խաղը, որովհետև հուշեց նրանց ընկերը։ Ընկերը, այո, այնպես որ պետք չէ հուշել։ Գանձերի կղզի հերուստախաղը շատ արդար խաղ է եւ այնպես որ պետք չէ այսեղ հուշել։ Խնդրեմ, խառնում ենք։ 3 Հաշվում ենք բոլորս։ 3 2 3 Քանի օրում Աստված աշխարհն արարեց։ Ա. 6 Բ. 7 Գ. 13 15 վայրկյան ժամանակ։ Դուք ունեք պատասխան եւ խնդրեմ։ Քանի օրում Աստված աշխարհն արարեց։ 7 օրում։ 7 օրում։ Այո։ Ցավում եմ, դուք սխալվեցիք։ Այո, այո, չարենցականը ճիշտ է պատասխանում։ Աստված աշխարհը արարել է 6 օրում։ Դուք ստիպված եք լինում բաց թողնել մեկ քայլ։ Ինչի՞ եք դուք հիշում 7-րդ, որտեղ 7-րդ օրը նա հանգստացավ, այսինքն 6 օրում։ 6 օր նա արարեց եւ 7-րդ օրը հանգստացավ։ Խնդրեմ, խնդրեմ, պետք չէ հուսահատվել։ Սիրելի հերուստադիտող, սիրելի հերուստադիտող, ինչու է մոտենում մեզ չարենցական թիմը, չարենցական նավի անձնակազմը։ Նա ստիպված բաց թողեց մեկ քայլ, բայց քանի որ Արարատ նամի անձնակազմը նույնպես, այո, սխալ պատասխանեց եւ նույնպես բաց է թողնում մեկ քայլ, դա նշանակում է, որ այստեղ է մոտենում չարենցական նավի անձնակազմը։ Խնդրեմ, ապա խառնեք ներս։ Խառնում ենք։ 3 3 Հաշվում ենք։ 1 2 3
ինչպես է հայերենում կոչվում մեկ կամ մեկից ավելի լրացում ունեցող նախադասությունը. Ա. Պարզ ընդարձակ. Բ. Պարզ լրացուցիչ. Գ. Պարզ համարոտ. 15 վայրկյան ժամանակ. Եվ այսպես ոչ բոսման, մոտեցեք երեխաներին. Պարզ ընդարձակ. Ինչպես է կարծում Արադնավի անձնակազմը? Այո, դեդեմ ծուսապարում եք, այո, այո, կգրեմ, գրավեք ձեր տեղը, Արարատնավի անձնակազմն է մեզ մոտենում, Արարատ, դե, խառնում ենք, երեք, հաշվում եք, երեք, նրանք գտնվում են, Մաշայի կղզում, այո, Մջախաղի կղզում, լրություն Նամպոմիցա պարոնի Գնացինք Ահա, ուշադրություն Ահա, ընտրեմ Однажды повезло Прислал ей кто-то сыра Грамм думается 200 А может быть и 300 Чуть тебе стались? Ոչ, խնդրեմ ձեր պատասխանը, դուք ունեք որևիցե պատասխանը? Մենք ուղթ, ուղթ, մենք ծավում ենք, ծավում ենք, մենք սիրում, բայինչ են, ընձուղ, հասկացայք, ոչ թե ուղթ, այլ ընձուղ, այո, ծավում եմ, դուք պատասխանեցիք, սիպած բացեք թողնում մեկ հայր, երկու, հաշվում ենք, Մոտեցեք այսեղ, նշեք ավտոմեկենաների հայրենիքը, Ա. Հուսաստան, Բ. Գերմանիան, Գ. ԱՄՆ, 15 վայրկյան ժամանը, Կ. ՊՏ, կամ ԲԲԿ, Սիրելի հեռուստադիտող, միշտ չարենցական նավի անձնակազմը մտացում է, ես ուզում եմ ասել, ես մեկ անգամ հիշեցնել, այո, որ դու կարող եք ուղարկել ձեր նամակները, չարենցի 94 հասեյով և անպայման վրան գրում եք, չարենցի 94 հասեյով և գրում եք, գանձերի կղզի հեռուստախաղիր, երկիր մեդիա հեռուստաընկերություն, անպայման ուղարկեք ձեր ոտանավորները, ձեր դիտողությունները, ձեր առաջարկները, ձեր ամուսնությունները չէ, բոցման, ավել լավ է լսենք նրանց պատասխանը, եվ ձեր ժամանակը սպարվել է, այո, ինչը այո, ԱՄՆ-ը, ԱՄՆ-ը, ծավում եմ, քանի որ ճիշտ պատասխանը դա Գերմանիան է, այո, դուք ստիպված եք լինում բաց թողնել մեկ քայլ. Նավապետ, նավապետ. Արի գնանք մեր պարկը. Հինգ. Նավապետ. Երկու, երեք, չորս, հինգ. Քանի վայրկյանի է հավասար մեկ ժամը. Ա. 600. Բ. 2400. Գ. 3600. 15 վայրկյան ժամանակ. Մտացեք. Բոցման. Ես ոտանավոր ունեմ. Այ հիմա ասմունքի. Խնդրեմ. Ասմունքի. Ասմունքի մոտ է Մաշան, բոցման, նավապետ, նավապետ, արի գնանք մեր բակը, դուլուլու, դուլուլու. Ծապարենք, ձեր ժամանակը սպարվել է և խնդրեմ մոտեցիր. Դուլուլու, դուլուլու մեր բակը. Այո. Պատասխան 3600. Դե իհարկե, ծապարում ենք. Ապարում ենք, հանցնին նրենց իրենց վաստակած դրոշակը։ Երկու, մեկ, երկու, ահա, և ասեն, որ չարենցականներ նավի անձնակազմը կարողացավ հաղթահարել ծովայենների կղզին, և այժմ գտնվում է, որտեղ Մաշա։ Չգիտեմ։ Ես գիտեմ, thank you.
մենք մի պահ մոռացել էինք։ Դե, դե հիմա պատասխանեք։ Ո՞վ է այս երաժշտության կոմպոզիտորը։ Հեղինակը։ Կոմիտաս։ Վայ։ Մնջախաղի ենթադրենք, մնջախաղը փոքրիկ եւ այժմ այդ մնջախաղը ես եմ բացատրում։ Ուշադրություն։ Այո, երկիր մեդիայի եթերը։ Երկիր մեդիայի։ Ուշադրություն։ Արնո Բաբաջանյան։ Եվ նետում։ Մեկ։ Հաշվում ենք։ Մեկ, մեկ, մեկ։ Քանի անվանումներ ունի հայկական նոր տարին։ Ա 7 Բ 5 Գ 1 15 վայրկյան ժամանակ։ Խնդրեմ։ Լավ, ինչևից է։ Խնդրեմ։ Ես մտնում եմ ձեզ, աղջիկ, պատասխանեք։ Պատասխան 5։ 5։ Պատասխան 5։ Իսկ դուք կարո՞ղ դրանք նշել։ Ամանոր։ Ամանոր։ Նոր տարի։ Նոր տարի։ Սուրբ ծնունդ։ Սուրբ ծնունդ։ Եվ Չկա։ Ուրեմն ուշադրություն, հա։ Ուրեմն դուք լսում եք ուշադիր ինձ, ինչպես նաև սիրելի հեռուստադիտող դուք։ Կրկնում եմ հարցը։ Կրկնեք։ Քանի անվանումներ ունի հայկական նոր տարին։ Քանի անվանում ունի։ Ճիշտ պատասխանը դա 7-ն է։ Ուշադրություն։ Հաշվում ենք բոլորս միասին։ Ես ասում եմ եւ դուք հաշվում եք։ Ամանոր։ 1։ Նավասարդ։ 2։ Տարեմուտ։ 3։ Տարեգլուխ։ 4։ Նոր տարի։ 5։ Կաղանդ։ 6։ Եվ իհարկե լոլե։ 7։ Պարզ է։ Այնպես որ դուք ստիպված եք լինում բասողներ մեկն այլ գրավելով ձեր տեղը, խնդրեմ։ Չարենցականներ։ 2 հաշվում ենք։ 1 2 13-ից 14-րդ դարերում։ 14-րդ դարերում։ Թենիս խաղալիս, թենիս, գիտեք, թենիս խաղալիս։ Այժմյան ռակետի փոխարեն, այն ռակետը, գիտեք։ Դուք իմանաս։ Օգտագործում էին ինչ։ Այսինքն, ինչ էին օգտագործում առաջներում 10-13-ից 14-րդ դարերում թենիս խաղալիս ռակետի փոխարեն։ Ա Հայտիկ Բ Ապ Գ Չորացած կոշի Այո, կաշի։ Կաշի, վայ կամ կոշի։ Չորացած կաշի։ 15 վայրկյան ժամանակ։ Կոշիկը չորացնում էին։ Ա տարբերակ հայտիկ, Բ տարբերակ Ապ, Գ տարբերակ չորացած կաշի։ 15 վայրկյան ժամանակ։ Ժամանակը Դե, ձեր ժամանակը սպառվել է եւ Եկեք։ Մեր կարծիքով կաշին։ Այսինքն չորացած կաշին։ Ոչ, ապը։ Առաջ թենիսում խաղում էին ռակետի փողային այսպես։ Ապը։ Սխալ պատասխանեցիք, սխալ։ Սխալ պատասխանեցիք, ստիպած եք լինում բացողներ մեկան։ Արարատ, ավելի համարձակ։ Որովհետև դուք փլավակեր երեխաներ եք։ 6 2 3 4 5 Ահա։ Լավ, դե եւ ձեր պատասխանն է։ Մայր ձեր պատասխանն է։ Արնո Բաբաջանյան։ Իհարկե, այո։ Սապարում ենք։ Ճիշտ է։ Արնո Բաբաջանյան եւ ստեղծագործությունը կոչվում է, գիտեք ինչպես։ Ասեմ իմացեք, Նոկտյուրն։ 2 1 2 Հնում քանի մասից է բաղկացած եղել Հայաստանը։ Ա 4 Բ 2 Գ 6 15 վայրկյան ժամանակ։ 15 վայրկյան ժամանակ, 15 վայրկյան ժամանակ։ Չարենցականները այժմ մտածում են։ Ես հնի քանի մասից է բաղկացած եղել Հայաստանը։ Մեր կարծիքով 2։
Եվ որոնք են եղել դրան։ Մեծ Հայկ, փոքր Հայկ։ Դե Հայկ այո, ծափահարում ենք։ Երեք, իսկ այժմ հաշվում ենք, թե քանի դրոշակ կա չարենցական նավի անձնակազմի մոտ։ Գնացինք։ Մեկ, երկու, երեք, չորս։ Այսինքն, սիրելի հերոստատիտով, ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ Արարատ նավի անձնակազմը առաջինն է հասել գանձերի կղզի, բայց չարենցականների նավի անձնակազմը ամենաշատ է և ամենաճիշտն է պատասխանել իմ տված հարցերի։ Այնպես որ այսօրվա հաղթող են ճանաչում և չարենցական նավի անձնակազմը և իհարկե Արարատ նավի անձնակազմը։ Ահա այսքանը, սիրելի հեռուստադիտող, մեր նավը սկզբից, եթե հիշում եք, տատանվում է, քանի որ այստեղ աղմուկ էր, իսկ դուրսը մոտենում էր ձմեր, բայց այժմ կարծես, թե քամին դադարել է, գիտեք ինչու, որովհետև մեր այսօրվա խաղում հաղթող ճանաչվեցին երկու նավի անձնակազմերն են։ Իսկ ինձ մնում է ասել միայն, եղեք առողջ և սովորեք գերազանց, Երկիր Մեդիայի եթերում Գանձերի դրոշակ հեռուստախաղն է։